Ես վստահ եմ դուք ծանոթ եք առաջարկները, բայց մեր քաղաքացու այսպես եթե կարող եմ թույլ կտակ ես բարձրաձայնեմ առաջարկն է, հետագայում գուցե ուշ է արդեն որևէ փոփոխություն անել, բայց հետագայում կմտածենք այս ուղղությամբ եւս։ Ուրեմն առաջարկները 3-ն են, փոփոխություններ է առաջարկում հոդված 8-րդում, կանանց իրենց իրավունքների եւ իրավահավասարության համար պայքարի գործում համերաշխության միջազգային օր սահմանել մարտի 8-ը եւ միևնույն ժամանակ ապրիլի 7-ը արդեն 9-րդ հոդվածով ապրիլի 7-ը սովորական օր դարձնել։ Սա երկրորդ առաջարկն է եւ երրորդ առաջարկը հետեւյալն է։ Իհարկե մանրամասնել է թե ինչի համար, ինչ միտումով այդպես մտածում, ինչ նպատակ ունի եւ երրորդը հոդված 13-ում եւս փոփոխություն անել աշխատավորների իրենց իրավունքների համար պայքարի գործում համերաշխության միջազգային օր լինի։ Դա նշվում է մայիսի 1-ը, բայց ձևակերպումն է փոփոխել։ Ինչևէ, շատ հաճելի է, որ քաղաքացիները հետևում են նաև որոնց դրական նախաձեռնություններին եւ փորձում են իրենց լուման ունենալ այս գործում։ Եթե պարոն Նազարյանը չի ստացել նամակը, փոխանցեմ պարոն Նազարյանին, թող իր տպած տարբերակով եւս ունենա եւ ուզում եմ մեր քաղաքացուն ասել շնորհակալություն իր ջանքերի համար, մենք կդիտարկենք։ Շնորհակալություն։ Աշխատել եմ հնարավորին չափ քիչ փոփոխություն անել, հնարավորին չափ, որ չդառնա մեծ քննարկում, որովհետև եթե մենք այսպես ամեն հոդված սկսենք փոխել, վերնագիր, գիտեք, այնքան փոխելու բան կա, ասենք, որ ինձ մնար մի 20 տոն էլ կավելացնեի, մի 30-ը կհանեի։ Բայց ես սիրում եմ, որ լինենք մենք պահպանողական, այս պահին մեր դուրը չի գալի այս ձևակերպումը, բայց դա չի նշանակում, որ դա սխալ ձևակերպում է, այնպես որ ես կարծում եմ, որ այս առաջիկա տասնամյակների համար ինքը նենց նորմալ տոնացույց, սենց ասեմ, տոների հիշատակի մասին օրենքը։ Եղել է առաջարկ նաև, որ մեկ օր էլ սահմանենք որպես էլի ոչ աշխատանքային, այսինքն յուրաքանչյուր բնակչի հնարավորություն տանք, որ ինքը իր ուզած օրը, այդ մի օրը եւ նախարարի հետ Արսեն Թորոսյանի հետ քննարկեցինք, ի վերջո եկանք այն մտքի, որ ավելի լավ է դա թողնենք գործատու աշխատող հարաբերության ոլորտում, այսինքն երբ որ գործատուն գայթակղիչ առաջարկներ ներկայացնի, կարող է ներկայացնել նաև այն, որ գիտես մեր մոտ աշխատելով, օրինակ, այսպես, եթե մի գնացեք կառավարությունում աշխատելու, եկեք ազգային ժողով, այստեղ դուք կունենաք նաև մեկ ավել ազատ օր։ Մյուսը այդպես եւ կարծում եմ ճիշտ է տարբերակն է։ Հա, նորմալ է, այսպես, բայց կարևորը ես ասում եմ, իմ համար ամենակարևորն էր, որ մենք Նավասարդի տոնը մտցրեցինք մեր տոնացույց, որովհետև դա մեր ազգի սկզբի օրն է, մեր պետության սկզբի օրն է։ Այսքանը։ Շնորհակալություն, այլ հարցեր կան։ Ես ունեմ հարց։ Նշեցիք ձեր խոսքում, պարոն Նազարյան, ենթադրում սխալմամբ, որ Նավասարդի օրը ոչ աշխատանքային ենք նախատեսում, այդպես չէ, աշխատանքային լինելու։ Գուցե այսքան որ աշխատել ենք, հոգնած ենք, բառերը սխալ են արտաբերվում։ Նավասարդը մնում է տոնացույցում, բայց ոչ որպես ազատ օր, այսինքն աշխատանքային օր է լինում։ Շնորհակալություն, եւ որպես արձագանք երկրորդ հարցը ստամ կինոյի օրվա հարցը պարզաբանեցիք, որտեղ նայում եմ 16 է նորից դարձել։ Կինոյի օրը պարզաբանվեց, ի վերջո պարզվեց, որ ոչ թե օրը ընտրված է առաջին ֆիլմի ցուցադրման օր, այլ հայ պետ կինոյի ստեղծման օր, այսինքն հայ ֆիլմի ստեղծման օրը, որը 23 թվականի ապրիլի 16-ն էր, այդ էլ ճշտեցինք, այնպես որ վիճելի հարցեր չկա, Երևանի օրը իր տեղը գծեցինք, ինչպես առաջարկել էր կառավարությունը, մնացածը մնում է այդ տոները պատշաճ ձևով նշենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Նազարյան։
Հարցեր կարծես թե այլևս չկան, հետևաբար խոսքը տալիս եմ նախագծի հարակից զեկուցող Տիկին Ղազայանին։ Ես ուզում եմ ասել շնորհակալություն ձեր ջանքերի համար, պարոն Նազարյան, այս նախագծով հանդես գալու համար բավականին մանրակրկիտ աշխատանք եք կատարել եւ կոչ անել գործընկերներին կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն, հարցեր նախագծի հարակից զեկուցող են, հարցեր չկան, ելույթներ, ոչ շուտ